Աստված ամենուր է, չէ՞։ Ինչ պարտադիր հենց հատկապես եկեղեցու մեջ։ Եկեղեցին որպես աղբյուր նայելի։ Ինչի։ Հենց օրինակ եմ բերում, որ եթե ջուրը ամեն տեղ կա, օդի մեջ էլ կա, բայց եթե մարդը ծարավա, ինքը օդից չգյուղվում, գնում է աղբյուրին։ Մեր եկեղեցին է, մեր այդ հոգևոր սովը որ կա, այս աղբյուրն է։ Համաձայն եմ, ճիշտ է, էլ ուրիշ։ Մենք ուրիշ տեղ չեն կարող հայտություն ստանալ, եկեղեցիների հայտություն ստանալ։ Օրինակ ես ուրիշ տեղ տվում եմ, հիվանդանոց։ Դե դիս բանն է, կամ հիվանդ է, տանը պարգած է, պահանումերց է, գնացել եմ տանը հաղորդություն։ Դե, դա կակ իսկրուչենի է, չէ։ Հանձանդրով ես ես միշտ, որ գնումներ եմ անում, կամ առողություններ եմ անում, միշտ նման հարցեր տալով եմ սկսում, համարյա բոլորը միշտ ճիշտ են պատասխանում, բայց սկսում են կեսից, այսինքն ամեն հարցի պատասխանը ճիշտ է, բայց դրա համար կա ֆունդամենտալ, հիմնական, հիմնավոր պատասխաններ, հիմա տեսեք, ու ընդհանրապես մեր կյանքի մեջ, ինչ որ պետք է, ինքը շղթայի նման իրար հետ կապված գալիս է, մեկը մյուսից առանձին չի կարող լինել, մեկը մյուսից, հիմա նաև, օրինակ եկեղեցու պարագային, մենք բոլորսը գիտենք, Աստծոտուն մենք գիտենք, Աստծոտան մեջ լինենք, Աստծոտությունը ստանանք, բայց այդ Աստծոտուն Աստված ինչ է նշանակում, որ Աստված ամենուր է։ Դրա համար կա ֆունդամենտալ պատասխանն է դրան։ Հիմա օրինակի համար տեսեք, երբ որ Նոյը տաբաներ, չէ՞, կառուցում։ Ինչ էր տաբանը։ Տաբանը։ Դա դեր էր եկեղեցի։ Աղջիկ, դա ինչ էր։ Որի մեջ բոլորը թեկնած էին եկեղեցի։ Ապրես, փրկության միջոցներ, չէ՞։ Ինչից փրկվեց։ Մահից։ Չերերից։ Իսկ չերերերի պատճառն ինչ էր։ Մարդկանց մեղքերը։ Հիմա տեսեք, մարդիկ մեղք գործեցին, շատ մեղավոր էին, Աստված Նոյին ասեց, պիտի կառուցես տաբանը, որովհետև պիտի լինի ջրերև, մարդիկ մեղավորները, չարը պիտի ոչնչանա, արտարները պիտի փրկվեն, չէ՞։ Եվ Նոյին էլ սկսեց կառուցել։ Եվ տեսեք, կառուցելու այդ ընթացքը ինչ էր անում, Նոյը փայտը փայտի վրա դրած, մեղում էր, չէ, մարդիկ լսում են այդ ձայնը, որ շինարություն է դնում, մոտենում են, Նոյին արսնում են, անսովոր բան ես կարոցում, ես ինչ է։ Եվ Նոյին էլ ասում էր, պիտի ջրերը լինի, չարը վերանա, մեղքը վերանա, պատիժը, մեղավոր մարդիկ պիտի ոչնչանան, ես կարոցում ենք, որ մեջը մտնենք, փրկվենք, հրավիրում եմ, եկեք, մտեք, որ փրկվեք։ Ծիծաղում թողնում գնում էին մարդիկ։ Եվ եկավորը հասավ, Աստված ասեց, մտի փրկության տաբանքով, ընդանիքով, ընդանիքով։ Եվ ասում Աստված ինքը դուրը փակեց, եվ 40 օր, 40 գիշեր, չէ, ջրեր եղավ։ Հիմա տեսեք, Նոյից անցելը եկել է մեր ժամանակները, չէ։ Հիմա մենք ասում ենք, որ պիտի երկրորդ դադաստան լինի, Քրիստոս պիտի գա մարդկանց, լավ ու վատից առանձնացնի, մեղավորը չարը պիտի ոչնչանա, ժողքի մեջ այրվելով, իսկ արտարները պիտի բարձրանան երկինք, երկնային արքայության մեջ, Աստծո հոտևանների մեջ ապրելու, չէ՞։ Մենք էլ ենք, չէ՞, սկզբունքը նորից ասում։ Կարծեք, թե կրկնությունն է Նոյան տաբանի այդ պրոցեսի, ուղղակի այնտեղ պիտի ջրերով ոչնչանար մեղքը, այստեղ Աստծո դադաստանով, կրակով, դժողքով։ Հիմա մենք ինչ ենք անում։ Եկեղեցու զանգերը ինչ է խորհրդանշում, որ զանգերը տալիս ենք, հայտարարություն ենք դնում, պատարագ երեսերն են, չէ՞։ Այսինքն ամեն ոգևոր միջոց
գործառման նորությունը մենք տեղադրում ենք ինտերնետի մեջ կամ հայտարարության տեսքով եւ դրան գումարած եկեղեցու զանգերով։ Այդ զանգերը ինչ է ինքը խորհրդանշում։ Նույն այն զայնը, ինչը որ Նոյը տավանը կառուցում էր եւ մարդիկ այդ զանգի վրա գալիս են, այսինքն փրկության կանչն էր, կանչում էին փրկության։ Հիմա եկեղեցին դարձել է մի տեսակ երկրորդ փրկության տավանը, չէ՞։ Բայց ես մի քիչ ավելի ալեգորիկ եմ հնչում։ Փրկության տավանը եկեղեցին զանգը ինչ կա ունի, դրա համար ավելի խորքային կարող ենք իջնել։ Հիմա տեսեք, որ Քրիստոս քարոզը խոսում, մոտեցան Քրիստոսին, ասեցին, չէ՞, մայրդ, քույրդ, եղբայրը քեզ են հարցում, Քրիստոսին ասում են։ Հիմա նայեք, մենք Աստվածաշունչ ինչ ենք անում, կարդում ենք միշտ անալիզ անելով, չէ՞, ճիշտ ու սխալ, բա մայրամուկույս էր, ինչ ախպեր, ինչ կուր, սկսում ենք անմիջապես վերլուծություններ անելու վրա նստել, ճիշտ ու սխալ որոշելու, մենք սկսում ենք արդեն դատավորի հոգեբանությամբ Աստվածաշունչը կարդալ, մի բան էլ հարցերը կասկածի տակ դնել։ Բայց այստեղ հարցերին չէր այդ քուր և եղբայրը ով էր, դրա համար եթե ուզում ենք իմանանք ով էր քուր և եղբայրը, դրա համար պիտի իմանանք հրեական ավանդությունը, երբ որ իմանանք հրեական ավանդությունը, այն ժամանակ կհասկանանք, որ այդ քուր և եղբայր կոչվածները մայրամ Աստվածազնիկ ծնվածները չէին, որովհետև հրեական ավանդության մեջ եղել է օրենք, ազնվական տողբի սերունդից որևէ մեկը պիտի եկեղեցուն ընձայաբերված կույսերից մեկին վերցնի խնամակալության, ոչ թե կնության, կին, ամուսնանալության, այլ խնամակալության, հոգ դիտանի պիտի խնամի։ Եվ որ մայրամս ու հոգ ու ցեղի ացավ, Հովսեփ ինչի վախեցավ, ասեց բաց թողնեմ, չէ՞, եթե իրանք մարդուկին էին նշանված էին, ինչ կարող վախենալ, որովհետև մարդուկին, այս մեր հասկացողության մարդուկին ինչ էր խնամակալության հարցը, բայց հիմա հարցը դրա վրա չլինի։ Նայեք, ես էլ Քրիստոսին ասին մայրը, քույրը, եղբայրը քեզ են հարցնում, Քրիստոս ասեց, ով որ իմ խոսքը լսում է, հետևում է իմ խոսքին, նայ իմ մայրը, իմ քույրը, իմ եղբայրը։ Տեսեք, մի տեսակ Քրիստոս առաջարկեց հոգևոր ընտանիքի գաղափար, բայց չի խոսում հոր մասին։ Քրիստոս ասում է, ով որ իմ խոսքը լսում է, իմ մայրն է, քույրն է, եղբայրն է, բայց չի ասում իմ հայրը, չկա հայրը, որովհետև հայրը Աստված է։ Եվ երկրորդը, Քրիստոս հիմնեց հոգևոր ընտանիք, այսինքն մեզ տվեց այդ պատիվը, որ մենք լինենք Քրիստոսին եղբայր, լինենք Քրիստոսին մայր, կամ լինենք Քրիստոսին եղբայր, կամ քույր։ Հիմա տեսեք, ընտանիքի մեջ, այս կյանքի մեջ, ով է մեկը մյուսին ավելի շատ օգնում, օգտանում սրդացավություն, ընտանիքի անդամները ամենաշատը։ Մեկ, երկրորդ, հետ ընտանիքը, քույրը, եղբայրը, ախպերը, այնտեղ կան, չէ՞։ Եթե պատկերացրեք, ընտանիք է, քույր կա, եղբայր կա, մայր կա, չէ՞։ Եթե որևէ մեկի մի հատ հարց է, ամենաառաջին ով է օգնության ասում, տան մեջի անդամը, չէ՞, կողքը նստած։ Ուրեմն Քրիստոս առաջարկեց, որ մենք լինենք իրար հետ, Քրիստոսի հետ մեկտեղ մի ընտանիք, և Քրիստոս է, որ ամենաառաջինը կարող է մեզ օգնության հասնել։ Եվ այս եկեղեցին, որ կա տաբանը, այն այս հոգևոր ընտանիքի մասին է, այս քրիստոնյաները, որ ասում ենք, չէ՞, մենք քրիստոնյաներս, մի մեծ ընտանիք ենք Քրիստոսին մեր մեջ ունենալով, որպես եղբայր, որպես մեր իր համար եղբայրը, քույր և այլը, մայր, ընտանիքի գաղափարը։ Երբ որ գա երկրորդ դատաստանը, ով որ եկեղեցու անդամ է, ընտանիքի հոգևոր ընտանիքի անդամ է, մկրտված, ուրեմն ինքը պիտի ունենա այդ փրկությունը։ Հիմա տեսեք, ընտանիք ինչ է կոչվում, մեկ տանիքի տակ ապրում, չէ՞, ուրեմն մենք բոլորս եկեղեցու անդամ ենք, բոլորս եկեղեցու ընտանիքի մեջ, Քրիստոսի տանիքի տակ ապրող մարդիկ ենք, և Սուրբ Հաղորդությունը ընտանիք ինչ է, բոլորը նստում են մի սեղանի շուրջ և ուտում են ինչ որ կա, մեկ կերակուր, և մեր համար հոգևոր սնունդը դա Հաղորդությունն է։
բոլորիս համար անխտիր, առանց տարբերության։ Ընտանիքի մեջ չի կարող, չէ՞։ Սեղանը դրում են ընդհանուր, ինչ կա տանանտանները նստում են, ինչ որ կա, դա էլ ուտում են։ Նույնն է ոգևոր ընտանիքի մեջ, այդ որ ասեցիք, հաղորդություն, փրկություն եւ այլն, էսի գալիս է շատ խորքայինից։ Հիմա եկեղեցին դարձել է ինքը տաբան, փրկություն։ Օրնյատեր։ Ուրեմն եկեղեցին ինքը փրկության տաբան։ Հիմա տեսեք, մարդուն ապրելու նպատակն ինչ է ուզում։ Հիմա բոլորս ապրում ենք միայն այդ փրկության գաղափարով, էլ բապ ինչի։ Դե բաբշե, մենք պետք է այդպես ապրենք, պետք է ապրենք, մենակ դրա մասին մտածենք, բայց ուրիշ բաների մասին։ Դա մի քողի։ Չէ, բայց ասում են, չէ, աստվածաշնչի չի մեջ ապրած, որ առաջինը պետք է խնդրենք արկայությունը, չէ։ Այո, դրա համար պետք է դրա համար ապրենք, բայց մենք քանի որ այդքան սովորշենի չենք, հիմա տեսեք, օրնային, ես էլ ունի ռապորտային պատասխանը, տեսեք ընդեղից հնչեց, ընտանիք, հիմա Մայրան ջան, բոլորս էլ, բոլորդը ուզում եք փրկության այդ գաղափարը լինի առաջնային, չէ՞, մեր կյանքի մեջ, բայց ընտանիք չենք ուզում, ուզում ենք, չէ՞, ուրեմն կա երեք էլի հիմնավոր պատասխաններ, ամեն մեկի կյանքի նպատակը լինի առողջ, լինի երջանիկ եւ լինի հաջողված, չէ՞։ Հիմա մենք որտեղից կարող ենք առնել առողջությունը, որտեղ են վաճառում, ում մոտ կա։ Չկա։ Երջանիկ չկա։ Չեմ կարող առնել։ Բա որտեղից ունենանք։ Պետք է այնպես ապրենք։ Ո՞նց։ Լավ։ Ուրեմն ամեն ինչ Աստծո ձեռքերի մեջ է, տեսեք ես ինչ որ ասեցի, առողջություն, երջանկություն, հաջողություն, սրանք շոշափելի բաներ չեն, որ գնաս մի տեղից առնես, սրանք կան, բայց շոշափելի չեն, մի տեղ դրա չէ, որ գնաս վերցնես, ունենաս, ես ամեն ինչ Աստված է ուղարկում, այն ինչը որ կա եւ շոշափելի չէ, դա Աստծո եղած է, համաձայն եք։ Բայց հիմա այդ ամեն ինչ ունենալու համար մեզ ինչ է պետք, պիտի լինենք Աստծո հետ մտերիմ, չէ՞։ Հասկանում եք, ես խոսում եմ պարզ տրամաբանական լեզվով, ոչ թե աստվածաբանական տերմիններով, ավելի ընկալելի լինի, մենք պիտի Աստծո հետ լինենք մտերիմ, հիմա ենթադրենք, ես ու Սովետաննան իրար չենք ճանաչում, եթե ես խնդիր ունենամ Սովետաննան անտարբեր չի իմանալու, եթե հանգարս, չգիտեմ, ինչ որ տարբերակով իմանալ, մարդը չէ ճանաչում, կարող է ընդհանրապես է ճանաչում, չէ՞։ Բայց երբ որ մտերիմ են, եթե իմանա ես որևէ հարց, ամեն ինչ անում է, որ հասնի ինձ օգնության, չէ՞։ Ուրեմն կամ ընտանիքի մեջ, երբ որ ծնողը տեսնում է իր զավակը ինչ որ բանի կարիք ունի, սպասում է զավակը խնդրի աղաչի, միանգամից հասնում է օգնության, չէ՞։ Համաձայն է, ուրեմն մարդ Աստված հարաբերությունն է, երբ որ մարդ Աստծո հետ մոտ է, Աստված տեսանելի է, Աստված կտեսնի իրեն, եւ օգնության ինչ որ պետք է կդա, ես հիշում եմ Հայաստանում, երբ որ քրեակադարողական հիմնարկներ էի այցելում, պետք գիտեք, բանդ էի այցելում, կալանավորներից մեկը ինձ այսպիսի բան առաջարկեց, հիմա ես ամեն ինչ ուր է դրել եմ, դե դա ուրում են է սրանցակ առաջարկ։ Ուրեմն հիմա տեսեք, մենք պիտի լինենք Աստծո հետ մոտ, պիտի աղոթը, աղոթքը ինչ է, շփում է Աստծո հետ, աղոթքը շփում է Աստծո հետ, մտերմությունը Աստծո հետ, կապն է Աստծո հետ, միշտ է օրինակ ասում է, մենք ուզենք չուզենք պիտի աղոթը, բայց ինչի՞ մեր աղոթքի բովանդակությունը միշտ լինի, խնդրում եմ, աղաչում եմ, Տեր Աստված ասի, փրկի, օգնի,
Կարող եք, չէ, մինչև փորձանքներին հասնել աղոթենք, որ փորձանքներին չհասնեն։ Եվ այսինքն աղոթքի երկու տարբերակ է լինում, չէ՞։ Մեկը, որ միշտ խնդրում ենք ինչ-որ մի բան, և երկրորդը, որ միշտ փառք ենք տալիս Աստծո։ Ուրեմն խնդրում են նրան, ովքեր ընդհանրապես չեն աղոթում, եկեղեցու տեղը չգիտեն, երբ որ խնդիրը գալիս է, ծնգեր գալիս մարդու առաջ, փորձությունը, փորձանքը, դժվարությունը, մարդը նոր սկսում է արդեն աղոթել։ Այսինքն ուզենք, չուզենք, պիտի աղոթենք։ Ինչի համար ցավով աղոթենք, երբ որ կարող ենք փառք տալով աղոթել։ Ինչի ենք միշտ իրար հետ տեղերը փոխում։ Այս կյանքը շատ օրիգինալ կլինի, իմաստավոր կլինի և հաջողված կլինի, որ ամեն ինչ իրար տեղը դնենք։ Հիմա տեսեք, Քրիստոս պատվիրում է, չէ՞, ով որ չուրանա իր հորն ու մորը, չէ՞, իմ հետևից չգա, հա՞, Քրիստոս ասում է, որ պիտի իր հորն ու մորը մարդ ուրանա և վերցնի խաչը և գնա Քրիստոսի հետևից։ Առաջի հայացքից շատ հատ բան է Քրիստոս մեզ խորհուրդ տալիս, ինչպես կարելի է ուրանալ հորն ու մորը։ Բայց մի տեղ էլ պատվիրակ կա, որ ասում է սիրիր, պատվիր հորն ու մորը, չէ՞։ Ուրեմն, եկեք, կարդում։ Ուրեմն տեսեք, արդյոք, տեսնեք հետո կխոսենք արդյոք, հիմա տեսեք, ասում է, պիտի ծնը հորն ու մորը դուրանաս, խաչը դառնես, երկաս իմ հետևից, կարող է մեկ ուրիշը լսելուց, հիաստափվի, ասելով, որ շատ բան է, վատ խորհուրդ է տալիս Աստվածաշունչը և Քրիստոս, բայց եկեք մի փոքր տրամաբանությամբ վերլուծենք, Քրիստոս չի ասում, որ պիտի չսիրենք, պիտի արհամարենք, Եվ Քրիստոս չի ասում, որ պիտի ոչնչացնենք մեր ծնողին կամ զավակին կամ քրոջը, չէ՞։ Այդ Քրիստոս մեզ խորհուրդ է տալիս, որ տեղերով չխառնեն։ Հիմա նայեք, թե ծնողը, թե եղբայրը, թե քույրը, թե զավակը, ինչ որ ունենք, դա Աստծուց տված է։ Այն ինչը որ ունենք, Աստծուց տված է։ Աստծո պարգևն է։ Այն ինչը որ ունենք, թեկուզ հարստություն, թեկուզ աշխատանք, ընտանիք, ծնող, հարազատ, քույր, եղբայր, ընկեր, ինչ որ ունեն, սա Աստծո պարգև է։ Աստված որ վարգյանին ուզեցավ, այդ ծնողը չեն ունենալու։ Աստված որ վարգյանին ուզեցավ, այդ ծավակը չեն ունենալու։ Այսինքն այս ամեն ինչը Աստծո պարգևն է, որ մեզ տվել է, բայց մենք ինչ ենք անում, միշտ դերերով փոխում ենք։ Աստծո տվածը մենք ավելի ենք բարձր դասում, քան Աստծուն։ Աստծո պարգևը մեզ համար ավելի բարձր Աստված է, քան թե հենց ինքը Աստված, չէ՞։ Տեղերով բերում փոխում են, բայց Քրիստոս ասում է, եթե ուզում ես հետ քո ծնողը, քո զավակը, քո քույրը, քո եղբայրը, քո մայրը, այն ինչը որ ունես, որ ես եմ քեզ տվել, ինձանից բարձր մի դասի, տեղերով մի խառնի, այ, ես եմ առաջին, որովհետև ես եմ տվել, ուրեմն ինձ իմ հետևից պիտի գաս, որ իմ օրդնությունով պահես, պահպանես այն ամեն ինչը, ինչը որ ունես արդեն ես։ Բայց մենք միշտ տեղերով փոխում ենք։ Հիմա տեսեք, գիտեք, որ կիրակի օրը պատարագ է։ Աստծո հետ շփվելու, հաղորդակցվելու օրն է, չէ՞, սուրբ հաղորդություն պիտի վերցնի։ Գալիս ենք այն ժամանակ, երբ որ ազատ ենք, երբ որ հարմար է, խանգարող հանգամանք չկա, պարաբենք, պիտի զբաղվում լինի, չէ՞, այդ ժամանակները, երբ որ մի հատ խնդիր է լինում, ոսկես իհարկե ձեզ չի վերաբերում, բայց մարդկանց չեն շող մեծամասնությանը, չեն գալիս, ասելով մի կիրակի ունենք հանգստանալու համար, գնանք բադարակի, հասկանում եք, տեղերով մենք մեր կյանքում ամեն ինչ փոխում ենք, բայց ինչից ենք հանգստանում, աշխատանքից, կյանքի առօրյայից, չէ՞, հարցերից, այս ամեն ինչ Աստծո տված պարգևն է։ Բայց երբ որ գալիս է, երբ որ պիտի Աստծուն վերադարձնենք Աստծուն, այդ ժամանակ արդեն մենք ինչ ենք անում, տեղերով փոխում ենք։ Այսպիսի մի հատ լավ առակ կա, ասում եմ մի հատ քաղաք կա, բոլորը շատ իդեալական, արտար հավատքով մարդիկ են։ Այսինքն այդ քաղաքի բոլոր մարդիկ պատրաստ են երկնքի արկայության համար։ Անխտիր բոլորը իդեալական, կատարյալ հավատք ունեն Աստծուն, և պատրաստ են երկնքի արկայության համար, որը բնականաբար սատանային հաճելի չէ և ձեռնտու չէ։
Ես սադանա հավակում է դեպերին, ժողով է անում և ասում է հարձակվեք այդ քաղաքի վրա և արեք այնպես, որ իրենք աստուց հեռանան։ Անցնում է որոշ ժամանակ, սատանան նորից հավակում է դևերին և ասում է հաշվետվություն տվեք։ Առաջի դևը ասում է, որ ես գնացի մարդկանց մեջ հիվանդություն տարածեցի, որպեսզի ցավից աստուց հեռանան, այս մարդիկ բռնեցին ավելի շատ սկսեցին աղոթել, որ աստված իրենց բուժի և այդ հիվանդությունը առիթ եղավ ավելի աստծուն մոտենալու, ու չկարողացան։ Երկրորդ դևը ասում է, ես էլ գնացի սով տարածեցի իրենց մեջ, բոլորը սոված էին, որ մտածեցի, որ պիտի սոված լինեն և սկսեն աստուց չարանալ և հեռանալ, ասում է ավելի շատ սկսեցին աղոթել, աստուն մոտենալ և իրենց համար դարձավ ոսկե օրենք, որ միայն հացով չէ, այլ աստծո խոսքով պիտի մարտահրավեր և սկսեցին ավելի հավատալ աստծուն ու չստացվեցին մոտ։ Այսպես ամեն մի դեր մի փորձանք բերում է այս քաղաքին և չստացվում և վերջում մի հատ խեղճ շշվար Սատանան ասում է, ինչպես ես ասվեք մոտ, և ես դեպ ասում է, ես հավա, բոլորին ասի, շատ լավ եք անում, շատ չէ անում, որ հավատում եք Աստծուն։ Եվ Սատանան զայրանում է, թե ինչ ես ասել, և դեպ ասում է, միջև վեր լսի, ես այդ մարդկանց ասեցի, որ լավ եք անում, ճիշտ եք անում, որ հավատում եք Աստծուն, բա Աստված է ամեն ինչի դերը, Աստված հավերժ է, Աստված միշտ է, միշտ կա, բայց դու հիմա սոված ես, հիմա հիվանդ ես, դու գնաք հո հացով, հո երեխուն կերագրելով մտացի, աստված բաղներ կա մի սորներ, գնաք հո բուժումով զբաղում, խնդիրները կարկավորի, նորից վերադարձի աստումով։ Ասում եվ եսպես մարդկանց համոզելով հերվացրեցի աստուց, ասում եվ այդ դևի անունը հետո էր։ Հիմա տեսեք, մեր կյակում ինչը որ վերաբերում է աստուն, մենք միշտ գցում ենք հետոյի վրա, չէ՞։ Հետո կաղոտեն, ես գիրագի չեն գնա պատարակի, մյուս գիրագին գնա, հիմա հարմար չէ, երեխեն թող մնա, հետո կմգրտեք, մինչև կավորը չգիտեմ, որ դեղից կա, կամ լավ թող ուրենան, որ մեծ վարվածնություն տեսնեն։ Այսինքն են ինչը, որ վերաբերում է աստծուն, միշտ մենք գցում ենք հետոյին։ Եվ մեզ տվում է, թե շատ հերիք է, որ ասում ենք աստված կա, և ես խոստովանությունը բավարար է։ Հակառակ, հեչ բավարարել չէ, որովհետև Սատանան ինքնել է խոստովանում, որ աստված կա, Սատանան ինքնել գիտի, որ աստված կա, և այդ գիտակցությունը, որ աստված կա, շատ քիչ է, գիտակցել աստված կա ուրիշ հարց է, բայց աստծո հետ ապրելը ուրիշ հարց է, հիմա տեսեք օրինակ Վարուժանը, ես գիտեմ Վարուժան անունով տղա կա, գիտեի, բայց հիմա անձնապես արդեն ճանաչում եմ, և մեր մեջի մտերմությունն ու հարազատությունը ավելի է, քան թե առաջ որ գիտեի Վարուժան անունով տղա կա, հիմա արդեն ճանաչում եմ, 10-20 անգամ շփվելուց հետո արդեն դառնանք հարազատներ, ուրեմն աստծո հետ էլ գիտակցելը աստված կա ուրիշ թեմա է, ուրիշ հարց է, բայց աստծո հետ ապրելը լրիվ վտարապես ուրիշ հարց է, բայց մենք միշտ բավարարվում ենք աստված կա, հերիք է, և ես գաղափարով հերվանում ենք աստծուց, բայց պիտի ապրենք աստծո հետ, պիտի ապրենք Քրիստոսի հետ, միշտ է օրինակը բերում եմ, աշխատում ենք, չէ, 5 րոպե աշխատում ենք, որ չուշանանք աշխատանքի տեղից, եթե նկատում ենք, որ պիտի ուշանանք տաքսի ենք նստում, վազում ենք, վազելով ենք գնում, չէ, ինչի համար, որ տնորենի սերն ու հարգանքը չկորցնեն վստահությունը, բայց աստծո վստահությունը կորցնելու համար, հետ չենք էլ անհանգստանում, ես գիրակի չեմ գնա, մյուսին կգնա, այն մյուսին չեմ գնա, այն մյուսին կգնա, ու այսպես ամեն գիրակի այդ հետոյի դևը մեզ խանգարելու է, ես գիրակի հոպարիցմունն է, մյուս գիրակի որ կրի աղջանքը արսանիքն է, այդ մյուս գիրակի չգիտեմ հիվանդ է, այդ մյուս գիրակի, և այսպես ամեն գիրակիներ մենք հետացքում ենք աստծո հետ շփում են, և սարում ենք, և օտարանում ենք, և մեր և աստծո միջև առանձնանում է մեզ անջրպետ։ Հիմա մենք իրար դեմ մոտ-մոտ նստած, խոսում ենք, շփվում ենք, իրար լսում ենք, հասկանում ենք, չէ՞, բայց փողոցի գնացող մարդը մեզ չի լսում, որովհետև հեռու է, նույնը մարդ աստված ծառայության մեջ, շատերը ասում են,
Աղոտեցինք, Աստված չլսեց, բայց ինչի պիտի լսեր, երբ որ դու քեզ Աստծուց այնքան ես հեռու տարել, որ քո ձայնը չի հասնում Աստծուն, ուրեմն պիտի Աստծուն մոտ լինես, եթե Աստծուն մոտ եղար, խնդրելու կարիք չունես, Աստված կտեսնի, ինչ որ հարց ունես, Աստված կօգնի, եւ հասկանում եք, երբ որ այս գաղափարով մենք Աստծո հետ մոտ ենք, սա կդառնա հոգևոր ընտանիք, եւ հոգևոր ընտանիքը, տունը, դա արդեն եկեղեցին է, որը պիտի դառնա փրկության միջոց, երբ որ Քրիստոս երկրորդ անգամ եկավ, այդ տան բնակիչներին պիտի առանձնացնեն. Ինչպես օրինակ, ձեր տան մեջ, պապան կամ դուք, ով որ տան գլուխն է, իր ընտանիքի անդամներին յուրահատուկ վերաբերմունք է, չէ, հետո նոր մյուսներին, նույնը քրիստոնեական ընտանիքը Աստծո համար, ով որ եկեղեցու բնակիչ է, ով որ եկեղեցու քրիստոնեական ընտանիքի անդամ է, Աստված իրենց պիտի առանձնացնի երկնքի արկայության համար, իսկ ովքեր որ տասիկույսերը առակները գիտեք չէ, ինգատը քնածել մնացին, այսինքն սպասում են Քրիստոսին, բայց քնած մնացին, դա այն քրիստոնյաները, որոնք ասում են, մենք հավատում ենք Աստծուն, Աստված կա, շատ անգամ է, վերնեմ Աստծո զորության արդարություն ասելով, կարծում են, թե շատ մեծ բան արեցին, եւ երբ որ Քրիստոս երկրորդ անգամ եկավ, իրենց չի տեսնելու այդ ընտանիքի մեջ, տեսնելու կարիքի չկա, Աստված երկնքից Քրիստոս, որպես եկեղեցու մեջ, գիտի իր տան անդամներն ովքեր են, երբ որ 12 տարեկան Քրիստոս խորել է, ծնողները 3 օր բան եկան, երրորդ օրը գտան տաճարի մեջ, եւ Քրիստոս շատ հետաքրքիր հարց տվեց. Ինչու եք ինձ ուրիշ տեղ քնդրում, չգիտեք, որ ես որ տան մեջ եմ. Այսինքն, եթե մենք ուզում ենք Քրիստոսի հետ շփումը, ուրեմն որ տան մեջ, եկեղեցու մեջ պիտի լինի. Իսկ այն գաղափարը, որ ես սիրում եմ Աստծուն, եւ դա բավական է, հավատում եմ Աստված կա բավականը, եւ կապը դրում եմ Աստծո հետ, դա արդեն ընդհանրապես մենք ուղղակի մեզ ենք խաղում Աստծուց դրանով. Նրա համար առաջին ասում է, խոսք առանց գործի մեռած է, գործն էլ առանց խոսքի է մեռած. Եթե հավատում ենք, ուրեմն պիտի ցույց տանք. Եթե մենք քրիստոնեական ընտանիքի անդամ ենք, ուրեմն մենք պիտի լինենք այդ տան մեջ. Շատերը հենց Սատանան այդ մեխանիզմը խախում է, ասելով Աստված ամենուր է, որտեղից էլ աղոթես, Աստված կլսի, ի՞նչ պարտադիր է գնալ եկեղեցի. Հիմա օրինակ, իմ զավակը, իմ ծնողը, իմ սրտի մեջ, իմ հետ, այսօր գնում եմ, իրանք իմ հետ են, հա, կարող եմ ես իմ մորը օրը ասեմ, գիտես, ես դու իմ հետ ես, իմ սրտի մեջ ես, ես որտեղ եմ նորին ես, բայց քեզ չպիտի այցելեմ ընդհանրապես, տարին մեկ ինձ կտեսնես կամ չես տեսնի, հետո չգիտեմ, դա ճիշտ մոտեցում է, չէ, ուրեմն պիտի այցելենք, պիտի լինենք մենք մեր տեղում. Հիմա խնդրում եմ դուք հարցեր տվեք, որ ես շատ խոսեմ. У нас есть несколько вопросов, которые заранее. А сама? Я совсем. Болот я знаю, мы с ним дома сидим. Нет. Это другой вопрос уже. Հենց հետ օրինակը բերեք, ձեր առազատներին ասեք, հիմա ես էլ ձեզ եմ ասում, որ ձեզ շատ սիրում եմ, պարտում եմ, բայց տարիներով չգամ ձեր տուն, շփում է պետք է, շփում է շատ կարևոր է, երբ որ մենք սոված ենք, հեռվից սեղանին նայենք, կամ նստենք, ուտելիքի մասին մտածենք, չենք կշտանալ, պիտի ուտենք, չէ, եթե ծարավին ջուրը պիտի խմենք, եթե ուզում ենք Աստված մեր մեջ բնակվի, ուրեմն պիտի Սուրբ Հաղորդությունը ճաշակենք, Սուրբ Հաղորդությունը, այդ օրինակ ես միշտ ասում եմ, հա, մենք գիտակցում ենք, որ Աստված կա, բայց Աստծո հետ ապրելը լրիվ ուրիշ է, Աստծո հետ պիտի ապրես, իսկ Աստված Քրիստոս հստակ ասեց ինքը որտեղ է,
չգիտեք, որ ես իմ հոր տան մեջ եմ։ Եթե մենք այս կապը չենք պահում, մենք մեզ ենք խաբում։ Մենք մեզ ենք խաբում։ Մի անգամ մեկ ինձ ասեց, Աստված իմ սրտի մեջ է, ես ամենուր եք աղոտում եմ, երկան շատ իդեալական հավատացյալ ես տղաճան, հաղորդություն էր պես ստացել, չես ստացել, պասի էր պես պահել, չես պահել, բարի էր պես գործել, չես գործել, ողորմած էր պես երել, չես երել, այսինքն Աստվածային բոլոր պատվիրաններ դու քեզ զրկել ես, դու գոհացած ես նրանով, որ խոստովանում ես Աստված կա։ Հասկանում եք, մարդը երբ որ գիտակցում է Աստված կա, բայց Աստծո չի ապրում, ավելի վատ է, քան թե նա, ով որ ասում է Աստված չկա։ Գոնե ինքը չի էլ հասկանում, որ Աստված չկա, բայց մարդը գիտակցում է Աստված կա և իր քայլերով Աստծուց հեռանում է։ Տեսեք, այս օրինակն էլ բերեմ ձեզ, մենք կարդում ենք, չէ՞, Աստվածաշունչը, երբ որ Պետրոսը 3 անգամ Քրիստոսին ուրացավ, այդ դրվագը, չէ՞, ի՞նչ ենք անում, մի անգամից սկսում ենք դատավորի նման ասել, եթե ինչ արեց Պետրոսը, ճիշտ չէ, ինքը իր աչքով տեսավ, Քրիստոսին աչքով տեսել էր, հրաշքները տեսել էր, այսինքն դատավորի հոգեբանությամբ ենք մոտենում, Աստված մեզ թույլ չի տվել դատելու, Պետրոսին դատելու կարիքը չկա, մեզ պետք է հասկանալու այդ դրվագը, եկեք այս պահով նայենք, ինչի ենք դատում Պետրոսին, այդ մարդը իր կյանքն էր կրկում, որովհետև վախը ունեցավ, որ իրեն չսպանեն, հասկանում եք, պահի թուլություն էր, ունեցավ, մեզանից որևէ մեկը պատրաստ էր, մենք լինեինք, պատրաստ էինք, կարող է հիմա այս հեռավորության մեջ, հա, հեշտ ու հանգիստ, այդ վտանգը չկա, խոստովանենք, բայց հիմա տեսեք մենք ինչքան ավելի վատն ենք ու վատ արարք ենք անում, քան Պետրոսը։ Երբ որ Պետրոսը ուրանում էր, մենք սկսում ենք դատել Պետրոսին, պետ չի դատել, եկեք մի պահ, մենք պատկերացնենք Քրիստոսի տեղը, երբ որ Քրիստոս իր ականջով լսում է, որ իր ամենասիրելի առաքյալը, իր բերանով ասում է, որ ես չեմ ճանաչում նրան, ավելի մեծ ցավ կա, երբ որ Քրիստոս եկավ Երուսաղեմ պիտի մտներ, բոլոր մարդիկ աղաղակում էին, չէ, ով Սաննա, ով Նյալե Տիրոջ անունով է գողը, իրենց զգեսներն են հանում կրում Քրիստոսի ոտքերի տակ, Քրիստոս կանգնեց և լացեց, լացել է, բայց երկրորդ օրը, երբ որ չարչարում էին, մտրակը գիտեք ինչ է, մտրակով հարվածում էին, այն էլ այն դեպքում, մտրակը սովորական մտրակ չէր, վրեն գերիկներ ուներ, որ միսը մաշկի, միսը մարդու մաշկը ոսկորից առանձնացնում է, ամենավատ չարչարանքներով չարչարեցին Քրիստոսին, ամենադաժան, ամենադարը, մեխեցին փայտից, չլացեց Քրիստոս։ Հիմա տեսեք, անտրամաբանական է, չէ, միտեղ մարդիկ գոռում են, ապուսները փռում են, ծապահարում են, կանգնում լացում է Քրիստոս։ Ընդամենը մեկ օր հետո չարչարում են աշխարհի ամենասարսափելի չարչարանքներով, չի լացում։ Որովհետև այդ բերանները, որ այդ պահին Հոսաննա են գոռում, երկրորդ օրը այդ նույն բերանը պիտի գոռար խաչը անեն։ Հասկանում եք, մարդու համար բարոյական ավելի մեծ ցավ է, քան ֆիզիկական։ Հա, Ադամս ցավում է, կարող եմ դեղ խմեմ կամ չգիտեմ ինչ արմարվեք քնեմ, բայց երբ որ բարոյապես հարված ես ուտում, հոգեպես, կարող ես սաղ գիշեր չքնեմ ու ավելի տարապել, քան թե միշոնի ցավից։ Եվ հիմա պատկերացնում եք, Քրիստոս գիտեր, որ ես Հոսաննա գոռացողները վաղը պիտի գոռան, թե խաչը անեն։ Եվ հիմա այնտեղ Քրիստոս իրեն մտրակում է, ու Քրիստոս լսում է, որ իր ամենասիրելի առեկալ ասում է, բնավ ես չեմ ճանաչում նրան, մեծագույն ցավ չէ, և մենք հիմա դատապարտում ենք Պետրոսին ասելով ինչի սենց արեց, բայց եկեք մենք մեզ նայենք, Քրիստոս ասեց սոված է, հատ չտվեցիք, չէ, առաքյալն էլ հարցրեց առաքյալները, երբ էր որ սոված ես էլ հատ չեմ տվել, Քրիստոս ասում է, հենց սոված մարդը որ հացի ուզում, դա ես էի, հիմա մենք քայլում են, մոտենում են մեզ, փող են ուզում, սկսում ենք դատել, գնալու է խմի, ես անի, են անի, խապում է, բիզնես է անի, ամեն ինչ մենք մեզ պատճառաբանություններ են գտնում, որ ես մարդու ընտամենը 10 ռուբլի չտան, մոռանալով, որ Քրիստոս ասեց այդ ինքն է, Քրիստոս ինքն է մոտեցել փող ուզում, չէ, որովհետև հստակ Քրիստոս ասեց, բայց մենք չէ, դատում ենք,
Մեզ Աստված դուր չի տվել դատելու։ Ուզում է, եթե դու բարի ես, դու տուր, ինքը կգնա կխմի, այդ իրա մեղն է։ Ամեն մարդ իր առարկի համար է պատասխան տալու։ Քեզանից խնդրել է, դու տուր, կխմի, կխապի, բիզնես կանի, ինչ կանի, ինքը պատասխան կդա Աստծուն խաբելու համար։ Իսկ դու պատասխան չես տալու մերժելու համար, այլ հակառակ օրհնություն ես ստանալու բարի գործելու համար։ Հասկանում եք, մենք էլ ենք, երբ որ անտեսում ենք, ինչ է նշանակում, մենք ասում ենք, Քրիստոսին բնավ չենք ճանաչում քեզ։ Չէ՞։ Քրիստոս հստակ պատմել է, պիտի ներենք։ Մենք երբ որ Քրիստոսի խոսքը անտեսում ենք, ինչ է նշանակում, բնավ չենք ճանաչում։ Չենք խոստովան։ Պատարագներից մենք մեզ հեռու ենք պահում, ինչի համար, որովհետև բնավ չենք ճանաչում։ Եվ սկսում ենք նույն Պետրոսի սխալները, եթե մենք 10 սխալ ենք համարում, սկսում ենք նույն բաներն անել։ Բայց տարբերությունը ինչու՞ն է, Պետրոսը իր կյանքը փրկելու համար էր անում, մենք մեր 10 ռոպեն փրկելու համար։ Պետրոսը մահից փրկվելու համար էր անում, մենք ուղղակի երկու ժամ ավել քնելու համար չենք գնում պատարակ։ Մենք ավելի շատ ենք ցավ տալիս, քան թե ժամանակի Պետրոսը տվեց, եթե մենք այդ դատելու տեսակետով ենք նայում։ Ուրեմն Աստվածաշունչը կարդալուց մենք չպիտի դատենք, այլ մենք պիտի զգանք այդ իրադարձությունները, ինչ որ եղել է։ 2000 տարի հետո կանգնած մենք կարդանք և վերլուծենք, իրավունքը չունենք։ Մենք պիտի զգանք, պիտի զգանք։ Եթե փորձենք հասկանալ, երբ որ Պետրոսը լսում էր ամենասիրելի մարդու բերանից, թե Քրիստոս ներերություն, Քրիստոս լսում էր, որ իր ամենասիրելի մարդը ասում է, բնավ չեմ ճանաչում իրեն, ինչ եք խոսում, դրանից մեծ հարված կա, դրա համար մեկ օր առաջ Քրիստոս դացեց, բայց այդ հարվածներից, բայց մենք հիմա ավելի շատ ենք անում, Պետրոսը մի անգամ մուրացավ ներ կյանքը փրկելու համար, մենք օրը քանի անգամ ենք, ամեն մի մեղքը գործելուց, մենք հստակ գիտակցում ենք, որ մեղք ենք գործում, սուտ ենք ասում, խաբում ենք, գողանում ենք, չենք օգնում, ամեն մեկս մի մեղք անում ենք, չէ՞, հստակ գիտակցելով մեղքերն անում ենք, երբ որ հստակ գիտակցելով մեղք անում ենք, այդ քայլը ինչ է խոսում, ինչի մասին, որ մենք ասում ենք բնավ չենք ճանաչում Քրիստոսը, նույն Պետրոսի առարկն է, բայց հոլը Պետրոսը հասկանալի է, կյանքը փրկեց, մենք ինչ ենք փրկում, համարյա թե ոչինչ, դրա համար ձեր հարցի պատասխանը, որ խոսելը, ասելը լրիվ ուրիշ բան է, բայց հավատքով գնալ են ճանապարհը, ընդհանրապես լրիվ ուրիշ բան է, եթե մենք մեզ մեզ խաբենք, ասենք, դե հավատում ենք, Աստված մեր մեջ է, այլը, մենք հիշել մի բան, այս էլ է շատ կարևոր հանգամանք, մենք կանգնենք Աստծո առաջ պատասխան տալու, բոլորս գիտենք, չէ, որ մենք կանգնենք, մեկը կա, որ չգիտի, մեկը կա, որ չգիտի, որ մենք մի օր թողնե այս աշխարհը, բոլորս էլ գիտենք, չէ, բայց ո՞րս ենք ապրում այդ գաղափարով, ոչ մեկ, մեզ թվում է, թե մենք միշտ էլ սենց պիտի ապրենք, չի գալու, այսինքն գիտակցում ենք, բայց բնազդաբար մեզ թվում է, որ մենք միշտ պիտի ապրենք, դա նորմալ է, որովհետև Աստված մեզ անմահ է ստեղծել, այդ անմահության գաղափարը գեներով գալիս է մինչև հիմա, դա փաստ է, բոլորս գիտակցում ենք, որ պիտի մի օր մահանանք, այս աշխարհը թողնենք, գնանք Աստծո առաջ կանգնենք, բոլորս գիտակցում ենք, բայց չենք ապրում այդ հոգեբանությամբ, մեր հոգեբանությունը այն է, որ միշտ պիտի այսպես լինենք, անգամ չենք էլ կարծում, թե պիտի մեծանանք, մեզ թվում է, թե միշտ այս տարիքի մեջ այսպես պիտի ապրենք, սա գեներով այսպես գալիս է, բայց երբ որ իրականության մեջ մի պահ թողնենք ու պարզ հասկանանք, որ պիտի մի օր կանգնենք Աստծո առաջ, ու ինչ պիտի ասենք Աստծուն, դե ես քեզ հավատում էի, հա եկեղեցի գնալը պարտադիր չէ իր համարում, է ասենք, դե ասենք, Աստված չի ընդունելու, մենք մի մեկս մյուսից կարող ենք հետարքիր ձևով բացատրենք, խաբենք, ներկայացնենք, Աստծո մոտ էլ չի անցնելու, Աստված գիրքը պիտի բացի մեր կյանքի, օր առ օր, ժամ առ ժամ, ամեն ինչի համար հարցնի, ինչի համար, ինչի համար, ինչի համար, և ինչ պիտի ասենք, դրա համար ես միշտ ասում եմ, մենք, երբ որ լսում ենք Քրիստոս երկրորդ գալուստը, ոչ թե պիտի սարսափով ընդունենք, այլ պիտի այնքան ճիշտ ապրենք, որ սիրով սպասենք այդ ողման, որ հանդիպենք, աշխարհի ամենակարծր բանը Քրիստոսի հետ պիտի հանդիպենք,
անարագործու մեջ ասում է հայրը, չէ, գնաց գործուն ընտարած, փաթաթվեց պարանոցով, այսինքն էդի մեղավոր մարդու եւ Աստծո հանդիպումն է, որ պիտի փաթաթվի։ Դա պատկերացրեք, դրանից խաղցր բան ի՞նչ կա, որ Աստծո հետ, Քրիստոսի հետ պիտի փաթաթվես, հանդիպում ունենաս, բայց մենք էդի վախով ենք ընդունում, ինչի՞, որովհետեւ այնքան մեղավոր ենք, որ մենք վախենում ենք դրանից։ Բայց եթե չունենանք այդ մեղքը, ինչ մեծ սիրով պիտի սպասենք, երբ որ ես լսում եմ իմ հարազատը, հայրը, մայրը, քույրը, եղբայրը, ինչ որ մեկը պիտի գա, սիրով սպասում եմ, պատրաստվում եմ, չէ, ամեն ինչ անում եմ, որ դրան մոտն էլ անհամբեր սպասում եմ, տեսնեմ, վազեմ, փաթաթվեմ, հա, որովհետև իրական անկեղծ սեր է դրսևորված, բայց երբ որ մի մարդը պիտի լսես, որ գալիս է ինչ որ մեկը, որը վտանգ է ներկայացնում, դուրը փակում ես, խուսափում ես այդ հանդիպումից, ուրեմն մենք Աստծո հետ հանդիպումից խուսափում ենք, մենք սիրով սպասում ենք Աստծուն հանդիպելու, կա մեկը, որ սիրով սպասում է, երբ պիտի գա այդ քաղցր օրը, որ Քրիստոսին հանդիպենք, էլ չէ, ոչ մեկս էլ չենք ուզում, որովհետև վախենում ենք, որովհետև շատ հարցեր կա, որ չպիտի կարողանանք պատասխանել, շատ հարցեր պիտի Աստված հարցնի ինչի, ու մենք չգիտենանք ինչ պիտի ասենք, ուրեմն մեր ավելությունը պիտի լինի այնպես, որ միշտ պատրաստ լինենք ու անհամբեր սպասենք, դրա համար Մարիամը սկզբից որ ասեց, նա խնդրեք Եղնիկի առկայությունը, հետո ամեն ինչ ավելիով կտրվի ձեզ, հենց դրա համար է, նախ մենք պիտի Աստծո հետ մեր հարաբերությունները ճիշտ ձևակերպենք, դրսևորենք, կազմակերպենք, դրանից հետո ամեն ինչ ավելիով կունենանք այս աշխարհի վրա երջանկություն, առողջություն, խաղաղություն, հաջողություն, ինչի համար որ մենք պայքարում ենք, Աստված էլ այնքան ավելիով կդա, որ մենք չենք էլ կարող պատկերացնել, ճիշտ չէ՞ Մարտը։ Դա դատից հետո, ասենք ես վատ կյանքով եմ ապրել, դատում եմ, մնում դժոխ, դժոխքում իմանալու եմ, որ արդար ձևում եմ դատից։ Ո՞վ է իմանալու։ Ես, օրինակ։ Հասկանում ես, Մարուժան ջան, հլը թողնենք դժոխքը դրախտը, մենք այստեղ արդեն մենք կարող ենք արտակ, մենք մեզ վերլուծենք, հիմա թող չգա այդ պահը դադաստան դժոխքը դրախտ, չասնենք, հենց այս պահի դրության, մենք մեզ կարող ենք արտարորեն հասկանալ, մենք արժանենք դրախտին, թե դժոխքին, հասկանում եք, մեր մեջ մի բան կա, որը կոչվում է խիղճ, այդ խիղճը ի՞նչ է, Աստծո ձայնն է, մեկը կա, որ չունի խիղճ, հա, ունես մայր։ Մեզանից ես էլ չէ։ Չունես։ Չէ, մեզանից չէ, ուն է, մեզանից որտեղ է խիղճը։ Իմ խիղճը որտեղ է։ Հա։ Ներսում։ Ну, вообще… Աչ կողմը, ձախ կողմը։ Սիրտի, ծրտի մեջ։ Մենք ունենք, բայց չենք կարող շոշափել, հասկանում եք, հիմա այս սխալ բան անեմ, կարող եմ 5 ժամ հազար անգամ ներողություն, հայեր ասում չէ, լեզվից տամ, համոզեմ, որ այդ սխալ օրը արեմ, ճիշտ եմ արել, լավ եմ արել, համոզեմ բոլորին, ես էլ ինքս ինձ ներշնչեմ, որ ճիշտ եմ արել, բայց կապ չունի, երբ որ մտնեմ սենյակ, ննջարան, ննջասենյակ, դուրը փակեմ, գլուխս դնեմ բարձին, որ քնեմ, այնուամենայնիվ վերջից ձայնը ինձ ինչ-որ մի տեղ կասի, որ չէ, ինչպես որ Վարուժան ջան, կարիքը չկա հասնենք դրա ժողով գնանք վարվենք, ամեն պարագայի մենք մեր մեջ ավելի արդար ենք, հասկանում ենք, մենք մեզ մյուսին դադելու իրավունք չունենք, մենք մեզ դադելու իրավունք ունենք, որը դա խիղճ է, միշտ մեզ սխալ պահերին տանջում է, մեզ դադում է, երբ որ սխալ ենք անում, այդ խիղճը մեզ չարչարում է, խիղճի դադաստանի ձևն են գնում, թե չէ, այդ որ ներկայացնել, իրար կարող ենք համոզել, խաբել, լավ ու վատը թաքցնել, բայց այդ ամեն ինչից հետո խիղճը սպասում է, այդ պրոցեսը վերջանում է, ամեն ինչ գալիս է իրատեր, հետո նում խիղճը ասում է, հոպ սխալ էր, կամ կասեր ճիշտ էր, մեզ որ առավել ևս Աստծուն ճանաչողը չպիտի կասկածի Աստծո արդարության վրա։ Ապրոս հա, դուք
Марина? Астык как? Астык не работает. Շատ կերավ, քիչ կերավ, այսինքն մենք մեր մեջ ինչ-որ պիտի զգանք, մենք պիտի զգանք։ Դուք ցանկացած մեկ իր մեջ կարող ես զգալ, համապատասխան չափով արել են, թե հլը կիսալ են, պատրաստ են, թե հետ անելու բաներ շատ ունեն։ Այդ ամեն մարդ ինքն իրան պիտի անալիզ անի, վերլուծի, ամեն մարդ ինքն իրեն պիտի քննի, բայց այդ ամեն ինչը շատ հեշտ հասկանում ենք աղոթքի միջոցով։ Եթե գաղտնի եք զրուցում ես Աստծուն, հարց ես տալիս, Աստված պատասխանում է։ Այնքան հաճելի, այնքան լավ, այնքան ճիշտ պատասխաններ ես դու քո մեջ գտնում, երբ որ Աստված պատասխանում է քեզ։ Հետևաբար անհնար է մարդ չհասկանա։ Ինքը պատրաստ է, պատրաստ չէ, քիչ է արել, շատ է արել, լավ է արել, վատ է արել, այդ արդեն ամեն մարդ ինքն իր մեջ ավելի ճիշտ է հասկանում։ Դեր հայ, ես այդ երկու հարցը, թե պրոստ էր իմ հարցերը չի, հարկար չմտացեք որ իմ հարցերը, դիտը, իտով մեր ուս հարցերը։ Ճանավարեց ես կտե էր իրը։ Կոր ինքը չի։ Ինտերնետից հարցեր են են, իմ ոչերից հարցեր են, գրել որ հարցեր, բայց էդ իմ հարցերը չի։ С какими проблемами может с какими проблемами можно столкнуться в отношениях, где девушка на 4-5 лет старше парня? Если авчик это будет черный парень, меца, ничего проблем кара рачана. Если арти подоскана хорун, то дай жизнь не подоскана. Драма еще лучше освободил сон, больше баночка, это обещает, окей, банана. Ու ավելի շատ բժշկական հարցերը, Աստված այդքան չի նայում, ով քանի տարեկան է, այ Աստված նայում են զույգերը, երբ որ որոշում են իրանց սիրով ընտանիք կազմեն, երբ որ Ազյանի առաջ շատ կարևոր բան է, զույգերը խոստանում են, չէ, որ տղան պիտի տեր լինի և աղջիկը խոստանում է պիտի հնազանդ լինի։ Եթե նկատեք արսանիկների, պսակների մեծ մասամբ այդ պահը, երբ որ գալիս է պեսան պիտի ասի տերեմ, ասում է տերեմ ու սկսում է ծիծաղել ինքներ ասածի վրա։ Երբ որ արսն է ասելու հնազանդեմ, ասում ու հասկանում եք, կարևորագույն խոստում ես տալիս, բայց դու ու խոստումի վրա ծիծաղում ես ասում։ Ուրեմն, տերը հեմ չէ, որ իրավունք ունի ինչ ուզի, դա չէ։ Տերը ես հեմ, որ իրավունք ունես խնամելու։ Մասային բաժակն է, չէ։ Ես տալիս եմ քեզ, խնդրում եմ, ասում եմ Հայրանջան, տիրություն առա, ինչ է կան, չէ։ Այդ չի նշանակում, ինչ ուզես պիտի անես, չէ։ Այդ նշանակում է, ոք տանես, չփոշոտվի, չլինի գերին, չկոտրվի, ջուրը չպակասվի, չէ։ Այսինքն խնամես, ոք տանես և վերադարձնես ինձ։ Ուրեմն տղամարդը պիտի հոգ տանի, խնամի, ոչ թե տերեմ ինչ ուզեմ պիտի անեմ, չէ։ Երբ որ քեզ մի բանը տալիս եմ ես բաժակը, դու սկսում ես ջարդել, ես հետ կվերցնեմ, կամ երկրորդ անգամ չեմ դա։ Ուրեմն այս կյանքում մենք ինչ ունենք, ինչ տալիս է Աստված, տալիս է, որ մենք տեր կանենք, բայց մենք դա սկսում ենք երբ որ ոչինչ ասնել, Աստված կվերցնի այդ մեզանից։ Ինչպես օրինակ, Աստված եդեմական պարտեզը տվեց խնամելու, վայելելու համար, չէ՞։ Բայց մենք այդ ամեն ինչի մեջ չդրսևորեցինք մեզ, համապատասխան չպահենք, Աստված վերցրեց։ Ուրեմն ամուսնական հարաբերությունների մեջ տղամարդը պիտի տերը լինի, խնամողը, կնոջ խնամողը, իսկ կինը պիտի լինի հնազանդը, որպես իր ամուսին, իր գլուխը։
անկախ են բանից, ով քանի տարեկան է, ով ու մեծ ինչ կան է մեծ, եթե այդ տարիկային հարաբերությունների մեջ խնդիր կա, դա կարող լինի ֆիզիկական, հոգեբանական, որը ավելի լավ է պատասխանել, ես էլ կարող եմ, բայց իմ մասնագիտությունը չէ, ես չեմ, բժիշկները ավելի լավ պատասխանեն, եւ հոգեբանները։ Եվ մյուս հարցը, բայց դեռ իմ հարցը չի։ Чем нужно руководствоваться, выбирая спутника, спутницу жизни, чтобы построить счастливую семью? Чего смеетесь? Нормальный вопрос. Инчов Петка Арачана, Арачартвен, Энтренов и Коекорд Кеси, вот Казмень, Кирджаник, Энтаник. Ми хат, մեծ բանալի բան։ Էդի եթե ստացվա, ուրեմն այդ ընտանիքը աշխարհի ամենամեծ ընտանիքն է։ Երբ որ տղամարդը ու կինը ասում են դարձավ մեր մարմին, չէ՞, հասացել են մեկ մարմին են, չէ՞, շատերը դա չեն հասկանում, որ ոնց մեկ մարմին դա չի նայ։ Երկուսը մեկ են դառնում։ Հասկանում ես, երբ որ կնոջ թերությունը տղամարդը համարում է իր թերությունը, օրինակի համար, երբ որ ես թերանում եմ, հա, ես չեմ դնում ինձ պաշտպան, չէ՞, սկսում եմ պաշտպանել, կամ ես աշխատել, որ իմ թերությունը անցնեմ, չէ՞, ես ինքսին չեմ դնում պաշտպան, ուրեմն, երբ որ զույգերի մեջ ենթադրեմ, օրինակ եմ ասում, կինը թերանում է, ոչ թե ամուսինը պիտի պաշտպանի, այլ այդ թերությունը պիտի համարի իրենը կամ ների, կամ պաշտպանի, կամ էլ աշխատի այդ թերությունը վերացնի, նույնն էլ հակառակը, կինը պիտի ամուսնու ամեն ինչը վերագրի իրեն։ Հետևաբար, զույգի մեջ, եթե մեկ ունի պլյուս, մյուսը պիտի այդ պլյուսը իրեն համարի։ Եթե ունի մինուս, ուրեմն դա մինուսը իրեն է պիտի համարի։ Այսինքն առանձին պիտի չլինեն, տեսեք, բսակի ժամանակ ճակատներով մի անուն, չէ՞, այսպես անում։ Ինչ է սա նշանակում։ Որ երկուսի միտքը մեկը պիտի լինի։ Մի բան, ինչ որոշումներ կայացնում է միասին, երկուսի համատեղ ցանկությամբ։ Մի բաժակից գինի են խմում, չէ՞։ Գինին ի՞նչ է։ Ի՞նչ է խորտակ։ Կարծել ու դարը կամ կարծություն ու չէ գինը, նա դարնություն ու մեկ։ Երկրորդը գինին ինչքան հնանում է, այնքան քաղցրանում է։ Եվ ավելի գինը թանկանում, չէ՞։ Ինչքան գինի գինը, այնքան թանկանում։ Եթե պիտի լինի սիրո նշան իրանց մեջ, որովհետև ճիշտ սիրով ամուսնացած մարդիկ քանի տարիներ անցնում են, իրանց սերը այնքան շատանում է, այնքան ամրանում է, այնքան քաստրանում է։ Հետևաբար, եթե զույգերը իրար չդադեն, այդ զույգերը իրար ներեն, օգնեն, դա կլինի իդեալական ընտանիքի գաղափարը։ Ես այդ օրինակը միշտ եմ ասել, հատկապես սպասարկներից հետո։ Պատկերացրեք, ինչ որ կարույց է, չէ՞, գործարան է, կամ չգիտեմ, գրասենյակի աշխատողներ կան, չէ՞։ Երկու հոգի ուշ են գալիս աշխատանքի։ Տնօրենը մեկի նկատողություն է տալիս, մյուսին չի տալիս։ Ինչի՞ անում։ Դե մյուսին ավելի շատ է սիրում արվում, քան մեկին։ Դա պարզ է, չէ՞։ Այսինքն, եթե սերը ունեն իրար մեջ, անպայման ներելու են, ոչ թե իրար դատելու։ Անպայման իրար ներելու։ Ուրեմն հիմնական պատճառը ընտանիքի ամրության սերն է, իսկ սիրո դրսևորումը ինչով պիտի երևա, ոչ թե խոսքով, հա, ես քեզ սիրում եմ ու վերջ, սիրելու ապացույցը ներողամնությունը, ես միշտ ասել եմ։ Քրիստոս աճի վրայից ինչ ասեց, հայր, ներիր սրանց, ամենամեծ սիրո ապացույցը ցույց տվեց ներելով, եթե ես կարամ քեզ ներեմ, ուրեմն ես սիրում եմ, եթե ես քեզ չեմ ներում, ուրեմն չեմ։ Հիմա դու քո ծնողի համար ինչ ուզում ես, արա, ծնովի սերը իդեալական կադարյալ է, քեզ միշտ ներում է, չէ՞։ Նույնն է զույգերի մեջ, եթե իրար կարողացան թերությունները ներել, ուրեմն իրանք սիրում են։ Եթե չեն ներում իրար թերությունները, ուրեմն սիրո մեջ ինչ-որ մի թերություն կա, ուրեմն ընտանիքի մեջ ամենակարևոր ֆունդամենտալ հարցը է, որ ամուսին և կին կարողանան իրար ներել։ Համայնք։ Շո։ Դե հիմա կարծես։ Հիմա հարցը։
Если есть, не выжимай. Հավի դինական կյանքի մեջ իրանք իրար ճանաչելու է, որի օրինակը մենք ունենք Աղկատ Վազարոսի առակից, որ Քրիստոս բերեց, չէ, Աղկատ Վազարոսը ճանաչեց մեծ արուստին, մեծ արուստն է ճանաչեց, ճիշտ է, դժողքից դրախ, բայց այս կյանքից են կոր, չէ, իրար ճանաչեցին, բայց հավի դինական կյանքի մեջ այդ տղամարդկի, ընտանիք, ամուսի, իրար պիտի ճանաչեն, բայց ստանդարտները, այսպես ասած, ներողություն չպիտի լինի այս աշխարհում. Ստանդարտները պետք է լինի արդեն երկնային արկայության ավիդենական աստծո։ Սերը չի վերջանում երկրը։ Չէ, չէ։ Այս ամբողջ աշխարհը ինչ որ կա, այն ինչ որ Աստված ստեղծել է մինչև հիմա կա, այն ամբողջ Աստծո սիրո պատճառն է։ Ես որ սերը չի կարող վերա։ Դեր հայր, եթե կարելի է ռուսերին ասեմ, вот можете сказать про значение родителей в семье новобрачных? Где заканчивается грань, когда можно прислушиваться к родителям, а когда лучше сказать в сторону? Кто-нибудь переведите на всякий случай. Че, хаскаться? А? Че, вот. Хаскаться, бать. Просто вот вы точно это знаете, как много людей, как много семей разрушаются именно из-за того, что родители вмешиваются, в частности, матери и так далее. Где вот эта граница, когда можно сказать родители в сторону? Это наш вопрос. Где лучше прислушаться? Итак, в данный момент санкация смарт не азат как свободно вы. Аспац марту не пестерцы. Ерфур аспац марту стерзец, дырец драфти меч, че? Ու ասեց, այս ամեն ինչից կարող ես ուտել, վայելել, այս ամեն ինչը քեզ, բայց այս մի ծառին ձեր չտաս, եթե ձեր տվի, պիտի մի արվես, վիսյո։ Աստված էլ որևէ բանով չխանգարեց։ Շատերը հարցնում են, եթե Աստված գիտեր, որ պիտի Ադամ ու Եվան այդ ծառի փտուրից ուտեն, ինչի համար կերան, չէ՞։ Աստված ինչի բերեց այդ ծառը, աչքերի առաջ դրեց, կարելի ուրիշ տեղ դնել, կարելի բերել Մոսկվայում լիներ իդեմական բարդեզ մեջ, բայց հասկանում եք, այդ ծառը ինքը որոշելու էր մարդու ազատ կամքը, հասկան, այսպես օրինակը բերեմ, Աստված ասեց այս ամեն ինչը քեզ, այս մեկը քեզ չլինի, չէ, եթե սա չլիներ այս ծառը, մարդը ռոբոտի նման պիտի ապրեր, իր կամքը, ազատ կամքը որտեղ պիտի ցույց տար, պիտի սա լիներ, չէ, որ սրանից հրաժարվի իր ազատ կամքով կամ ուտի իր ազատ կամքով, մի խոսքով իր ազատ կամքը ցույց տալու տարբերակն էր, մարդ ունի ազատ կամք, ուրեմն ծնողները, ընդհանրապես այս աշխարհի վրա մեկը մյուսին խորհուրդ տալու և մեկը մյուսին լսելու ունակություն պիտի ունենա և ոչ թե մեկը մյուսին ստիպելու, անգամ երեխային ստիպելը պետք չի, երեխային բացադրել սովորեցնելն է պետք, ծնող երեխա հարաբերություն, քույրը կրոջ է, քույրը եղբոր է, հա, այս հարաբերությունների մեջ մեկը մյուսին պիտի լինի շնորհակալություն, խորհուրդ տվող մյուսը պիտի լինի լսող, ընդունող կամ չընդունող, բայց ամեն մեկը իր կյանքը ունի, մատես է, իմ ծնողը ինձ տալիս է բարի խորհուրդ, ինքը իր բարի խորհուրդը տալիս է, ես ուզում եմ, ընդունում եմ այդ բարի խորհուրդը, չեմ ուզում, չեմ ընդունում, բայց ամեն ինչի համար մենք հետո պիտի Աստծուն պատասխանենք, անգամ խորհուրդին, խորհուրդը շատ մեծ կարևոր հարց է, բոլորիս համար շատ հեշտ է խորհուրդը տալ, ասես արա, նենց արա, ես արա, այն արա, այսպես արա, այնպես, խորհուրդ տալը շատ հեշտ է, բայց երբևէ չեն գիտակցում, այդ խորհուրդը որ տվինք, այդ մարդը գնաց և այդ խորհուրդով սկսեց ապրել, մի գուցե իր կյանքի ճանապարհի մեջ այդ խորհուրդը սխալ էր, իմ կյանքի ճանապարհի մեջ այդ շատ լավ էր, բայց այդ մարդու ճանապարհի մեջ այդ խորհուրդը ճիշտ չէր, ուրեմն խորհուրդ տալու մեջ մենք շատ պիտի զգուշ լինենք, մենք մեր օրինակով չպիտի խորհուրդ տանք, այդ ամենասխալ բանն է, ես միշտ ասել եմ,
Որովհետև իմ կյանքի մեջ ես այս ճանապարհով եմ գնացել, այս փորձառությունն ունեմ, բայց հիմա այս մարդը այս ճանապարհով է գնում, եւ այս ուրիշ իմ անցած փորձառության, հա, խորհուրդը այստեղ եմ տալիս, այս մարդը կարող է այդ հենց այդ խորհուրդը ստեսելով ինքը իրեն կործանի, դրա համար պիտի ճիշտ խորհուրդ տա, եւ ամեն մարդ իր մասնագիտության մեջ պիտի խորհուրդը տա իր մասնագիտության։ Եթե հիմա ինձ որևէ մեկը ասի, այստեղս ցավում է, կարող եմ ասեմ, անալգին, ասպիրին խմի, կանցնի, չգիտեմ, ծավ ազրվող է, չէ՞։ Բայց կարող է մարդու քույրաղիկը բորբոքված է 10 րոպե, հետո պիտի պայթի, հա։ Հա, մի անգամ իմ այստեղս ցավում էր, պաստորին լիարդ էր, ես ծավ ազրվող խմեցի, անցավ գնաց, որ մարդուն էլ կարող է քույրաղիկն է։ Այսինքն խորհուրդ տալուց էլ պիտի մարդը շատ զգուշ լինի, խորհուրդը լսողն է, պիտի խորհուրդը լսելուց հետո մի հատ ինքն իր մեջ վերլուծի, այդ խորհուրդը իրեն տանում է դեպի վտանգի, հա, փորձության, կործանման, թե այդ խորհուրդը իրան ավելի շատ կսկսի օգնել։ Ուրեմն ծնող երեխա հարաբերությունների մեջ, երբ որ երեխան գիտակից է, չափահաս է, ինքնուրույն կյանք ունի, եթե ծնողը մի բանով կարող է խորհուրդ տալ, ուրեմն թող տա, իսկ վերցնողն է, թող վերցնի խորհուրդ, լսի, բայց եթե իհարկե իր կյանքի մեջ հարմար է այդ խորհուրդը իրականացնել։ Գիտեք, ես կյանքում ինչքան եղել, սխալ խորհուրդի պատճառով կյանքեր եմ խորտակվել, սխալ խորհուրդի պատճառով։ Այդ մարդը լավ նպատակով խորհուրդը տվել է, չի ցանկացել վատությունը, բայց չի գիտակցել այդ խորհուրդի արդյունքը մարդուն եղել է, մեր ծագույն ցավ։ Ուրեմն հետևաբար ոչ մի անգամ պետք չի ասել կողտել, վիրավորել մարդուն կամ վեճի մեջ մտնել, ոչ մեկ չի կարող ձեզ ստիպել պարտադրել, բայց դուք էլ ձեր հետ իրավունք չունեք վիրավորելու ձեզ խորհուրդ տվողն կամ առաջարկ։ Խորհուրդ տվողն էլ ինքը չափի մեջ պիտի ասի, աղջիկս, տղաս, ես կարծում եմ սա այսպես ճիշտ է, սա այսպես լավ է, ես կարծում եմ։ Հիմա օրինակի համար ես հոգևորական գիտեմ, որ ինքը որ որոշել է հոգևորական դառնա, իր ծնողը դեմ է, աթեիստ մարդ է, կոմունիստների ժամանակ պիտի գնա տեղս դեր դառնա, թող գնա ադամնաբույժ դառնա, ծնողը դեմ էր, ամեն ինչ անում էր, որ իր զավակը չդառնա հոգևորական, բայց զավակը, հայրիկ ջան, շնորհակալ եմ, դու ինձ պահել, մեծացրել ես, գոհ եմ, շնորհակալ եմ, եւ ես իմ որդիական պարտականությունը պիտի անեմ, քեզ ամբողջ կյանքով խնամեմ, բայց կներես, ադամնաբուժությունը իմը չի, ես ինձ երջանիկ կատարյալ զգում, Աստծոն սպասավորելու ճանապարհ։ Մարդը դարձելով հոգևորական, իր հիմա շատ մեծ հարգանք պատի վայելով, իր հոգևոր առաքելության մեջ չթերանալով, իր կյանքի իմաստը գտել, իր կյանքի երջանկությունը գտել, մարդը ապրում է իր ծնողներին հետ հարգելով, պատվերով։ Հայրը իր հերթին կարծում է հոգևորականություն լինելը վատ բան է, խորհուրդ է տալիս բժշկի, զավակն եմ, սիրով ասել շնորհակալ եմ, դա քո կարծիքն է, ես ինձ ավելի երջանիկ եմ ուզում Աստծո ճանապարհին։ Բայց երբ որ հայրը սկսեր ստիպել, բռնանալ, ծեծը, դուռը փակել, պայմաններ դնել, վեճ կոնֆլիկտ, արդեն սա անգլադրելի երկուսի կողմից։ Ուրեմն մի խորհուրդ տվող է, ուղղակի լավ ցանկությունով խորհուրդը տա, ընդունողն է, հասկանա այդ խորհուրդը իրան օգուտ է, թե իրեն համար չէ, բայց այդ կոնֆլիկտային բաները Քրիստոս պատվիրել է, սիրիր քո ծնողին, քո պատվի որն ու որ, իսկ ծնողի համար է ասել է, չկա ծնող, որի զավակը ասի սոված են, որ քար տա, ասի ձուկ ուզել, տեղա օձ տա, փոխարել, այսինքն ես սիրով համերաշխության մեջ։ Ասում եմ, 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 ասում եմ,
Հիմա այսպես ասեմ. Ցանկացած մեղքի համար միջև խոստովանություն հասնելը կա ապաշխարություն։ Ապաշխարում ենք, չէ՞, ասենք պարոն։ Մի խոսքով ապաշխարում ենք մեղքերից մաքրվելու համար, ապաշխարությունից հետո գնում ենք քահանային մոտ։ Մենք ապաշխարում ենք, լինում է, օրինակ, շատ մեծ մեղք են գործում մի հատ, և ենթադրենք 40 օր այդ մի մեղքի ապաշխարության համար, օրինակ եմ ասում, է, սկսում ենք ապաշխարության ճանապարհ անցնել։ Բայց կարող ենք նաև ապաշխարություն անցնել մեր մեղքերի համար, դեպուզ ինչու՞ չէ, մեղք, որը գործել եմ և մոռացել եմ, ես ապաշխարում եմ դրա համար, բոլոր մեղքերի համար ապաշխարում եմ, ապաշխարում եմ, հետո գնում եմ քահանանել իր քահանայական իշխանության, արձակում է կամա և ակամա գիտությամբ և անգիտությամբ գործած բոլոր մեղքերը, խոստովանված և մոռացված մեղքերը։ Հետևաբար դրա համար կա ապաշխարություն, եթե իրականում դու մոռացել ես այդ մեղքը, որի մասին պիտի խոսես, իրականության մեջ եթե մոռացել ես ու չես խոսում, հնարավոր է, մենք որական շատ մեղքեր ենք խոսում, եթե 10 տարի հետո չեն կարող հիշել այս օրը օրինակի համար ինչն է, բայց կարող ենք ապաշխարության ընթացքը անցնել, բայց հիշած ու չհիշված մեղքերի համար ապաշխարություն անցնենք և գնանք խոստովանության, հետո հաղորդությունով մաքրենք բոլոր մեղքերը։ Որը իրականության մեջ չես հիշում, դա մեծ խնդիր չէ, կարևորը ապաշխարության ընթացքը անցնել։ Երիտասարդությունը ինչ կարող է անել, ուզնայի հարց ինչում նկանում, դուք ինչի մեջ եք տեսնում երիտասարդության ուժը այս օրերին, թե ինչ կարող ենք մենք անել, ինչ է մեզանից, շտո ատ նաս տրեբություն հապշը։ Ընդանրապես ես ծանգացած հարց ամեն ինչը տեսնում երիտասարդության մեջ, ու մենակ ես աստվածաշունչը աստվածել որդև ասկանում եք երիտասարդություն մի տարիք է, որդեղից սկսվում է ամենակարևորագույն կյանքի ճանապարհը, մասնագիտություն ընդանիք կազմել, ինչ-որ մի ճանապարհ սկսել, ասկանում եք մի 90 տարվա մարդը չի կարա ինչ-որ մի բան սկսի, այսինքն, բայց երիտասարդությունը մենք դուք այն տարիքն է ինչ-որ մի բան կարող եք սկսել։ Եվ երիտասարդները պիտի ամեն ինչ սկսել, ամեն ինչ պիտի սկսեն ճիշտ ճանապարհի վրայից։ Ամեն ինչի մեջ ես տեսնում եմ երիտասարդները, եկեղեցու մեջ, հավատքի մեջ, կյանքի մեջ, պետության մեջ, մասնագիտության մեջ, ամուր ընտանիք կազմելու մեջ, ամեն ինչ մեջ առաջինքը պիտի լինի երիտասարդ, որովհետև ինքն է ստախտը, սկիզբը։ Օրինակի համար Աստվածաշունչը ասում է, չէ՞, երիտասարդներին առագած գիրքը ոչ է անում, ասելով, որ երիտասարդները, հա՞, կարծում դու դեր խմել, դե երիտասարդ է, ինքը չի կարող երիտասարդը ապրել, հա՞, մեծ, օրինակ 90 կամ 80 տարեկան կյանքի ճանապարհ անցած մարդու նման, իրանք նոր են սկսում, ամեն տարի պահանջում է իր կյանքի սկզբունքները։ Աստվածաշունչը դեռ չէ, որ երիտասարդը իր տարիքի մեջ ուրախ լինի, մասնագիտությունը սկսի, ընտանիքը սկսի, ճանապարհը սկսի կյանքի։ Ամեն ինչ ասել է կարող ես անել, բայց, մի հատ բայց կա, ամեն ինչի մեջ չմոռանաս, որ Աստված կա։ Հասկանում եք, ամեն ինչի իրավունքը կա երիտասարդին, բայց ամեն ինչը ինչ որ անում ես, ինչ որ որոշում ես, դրա մեջ սկիզբ է, որ սկսում ես չմոռանաս, Աստված կա, ընտանիք ես կազմում, մասնագիտությունս սկսում, կարիերա ես սկսում, ինչ-որ կյանքի ճանապարհ ես համարձակում, որ այդ ճանապարհը պիտի անցնես, այդ ամեն ինչի մեջ դու պիտի չմոռանաս, որ Աստված կա։ Հետևաբար գիտեք, երիտասարդներին առանձնացնել ասել միայն սրա մեջ երիտասարդը գործում ունի, չէ, երիտասարդը ամեն ինչի մեջ էլ գործում ունի, ազգի պաշտպանման, հայրենիքի պաշտպանելու,
ինչ-որ մի բան սկսելու, դա այդ ամենի մեջ ամենաակտիվները երիտասարդներն են։ Ճիշտ է, մեծահասակները փորձառություն ունեն, բայց այդ էներգիան չունեն, ինչ-որ երիտասարդը։ Հիմա տեսեք, օրինակի համար պատերազմը, չէ՞, հրամանատարը ինքը ամենամեծն է, ինքը այնտեղից հրամանը տալիս է, իր փորձառությունով ասում է, որ պիտի աջ գնաք, աջ կրակի։ Զինվորները իրանք էներգիայով 60 ավելի երիտասարդ կրվող ուժն են։ Իմաստուն հրամանատարի հրամանատունում են, իրանք ուղղորդվում են։ Նույնը կյանքի մեջ փորձառու մեր մարդկանց, փորձառուների խորհուրդները կամ իրանց փորձը վերցնելը և առաջնորդվելը, դա կարևոր է, բայց ամեն ինչի մեջ երիտասարդ լինելը պարտադիր է, բայց վերևից փորձառություն ունենալու։ Դրա համար տեսեք թեմերում բան չէ, ինչ որ նախատեսվում է, երիտասարդները միշտ առաջին գիծ են կանգնած, և սրբազանը իրանց հետ, հա, իր փորձառությունով, օրհնությունով, խորհուրդներով, բայց առաջին գիծ տալիս է երիտասարդներին, որովհետև երիտասարդը այդ ուժն է, որ պիտի սկսի և գնա առաջ, բայց Աստծո, առանց Աստծո երիտասարդ ու ոչ մեկ չի կարող։ Լավ, մի արդեն դուք ծառայում եք հայրենիքից դուրս ու կակ раз այդ հարցերն էին քննարկում այս քանի օրը խաղ ամուսնությունների մասին։ Ձեր կարծիքն է ասում ասեի, դուք ինչ ենք մտածում խաղ ամուսնությունների մասին։ Գիտեք, երբ ասում եմ բժշկության տեսակետից գենի թարմացում եւ այլն, դա պետք է իր մասնագիտությունը չէ, ես չեմ կարող դրա մասին, թե ունեմ պատկերացում, բայց ճիշտ չի, որ խոսեմ, որովհետև այս տարածքը չէ, որ պիտի տա մասնագիտ ամեն ինչ։ Նո, բժշկական կոմպետենցիա դա ասես ենա, որ հա, ավելի մակրոմակրոն ակեները։ Հա, բայց ազգային տեսակետից ես ինչի համաչեմ։ Գիտեք, հա, տարբեր ազգի զույգերի ամուսնության դեպքում իրանք համատեղ պիտի ապրեն, չէ՞, բայց ես մեկ ունի իր մենտալիտետը, ու